Ես ուզում եմ այսօր խոսել Աստծո, ասենց ասած, մարդուն մեծարման մասին։ Այսինքն պետք է տեսնենք մի կողմից որքան է Աստված բարձրացնում եւ մեծացնում մարդուն, մեծարում իր բոլոր ստեղծագործության մեջ։ Մենք գիտենք, Աստված միայն մարդ չստեղծեց, Աստված շատ բաներ ստեղծեց, չէ՞։ Բայց հետաքրքիրը ինչպիսի ծրագիր ուներ Աստված մարդու համար եւ ինչի է հասցնում Աստված մարդուն, տեսնում ես իրոք առանձնահատուկ տեղ է շնորհում մարդուն, հատուկ, որպես իր գերագույն ստեղծագործություն։ Մարդու թագավորության մասին, թագավորելու իշխելու մասին պիտի խոսեմ։ Նախ պետք է հիշեցնեմ, որ հենց սկզբից Ծննդոց գրքում որ կարդում ենք, հետաքրքիր ասենք խոսքը հնչում, որ Աստված խոսում է այն ստեղծագործությունը, որ մարդ է կոչվում, ինչ իրավունքներ, ինչ իշխանություն ունի, նրա իշխելու, ղեկավարելու, գործունեության ոլորտներն է խոսում եւ հիշում եք ինչպես էր խոսքը հնչեց, երբ որ հենց նոր պիտի ստեղծեր մարդուն։ Նրա ծրագիրը այսպես էր եւ Աստված ասեց, այսինքն Ծննդոց 1:26-28-ն եմ կարդում, որ հաճախ կարդացվող համարը։ Մեր պատկերով եւ մեր նմանությամբ պես մարդ չինենք եւ որ իշխի ծովի ձկների եւ երկնքի թռչունների եւ անասունների եւ բոլոր երկրի վրա եւ երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա։ Եվ Աստված ստեղծեց մարդը իր պատկերով եւ Աստծո պատկերով ստեղծեց նրան, արու եք ստեղծեց նրանց։ Եվ Աստված օրհնեց նրանց եւ Աստված ասեց. «Աճեցեք, շատացեք եւ լցրեք երկիրը, տիրեցեք նրան եւ իշխեցեք ծովի ձկների, երկնքի թռչունների վրա եւ երկրի վրա սողացող բոլոր կենդանիների վրա»։ Ուրեմն ստեղծված մարդը իշխելու կարողությունով եւ իրավունքով ստեղծվեց։ Նա երկրագնդի վրա ինչ որ կար, ձկներ, կենդանական աշխարհ իր մեջ ինքը իրավունք եւ կարողություն ձեռք բերեց իշխելու դրանց վրա, ղեկավարելու, դրանց հնազանդեցնելու եւ այլն։ Հետագայում գիտենք, մարդը մեղանչեց։ Ես կուզեմ հիշեցնել Սուրբ Գրքից մի հատված, հետաքրքիր մի բան, որ մարդկության մի մաս, ասենց ասած, կար գոյություններ որպես ամբողջականություն, բայց հետաքրքիր է, որ նրանց վրա թագավորում էր հենց Աստված, իրենց առանձնահատուկ թագավորը չունեին։ Ես կուզեմ հիշեցնեմ, ասենք Իսրայելի պատմությունը։ Իսրայելը գիտեք, մի ժողովուրդ էր, որ Աբրահամի սերունդ էր համարվում, նրանք Եգիպտոսի գերության մեջ էին, Աստված նրանց հզոր բազուկով, ասենց ասած, հանեց այդ գերությունից, բերեց, հաստատեց Քանանու երկրի մեջ, տվեց տարած, տվեց հող, դարձրեց պետություն, նրանք ճանաչողություն ձեռք բերեցին, ունեցան իրենց սեփական տարածքը, բայց հետաքրքիր է, բավականին երկար ժամանակ նրանց ղեկավարման կարգը այսպես էր. Աստված էր նրանց թագավորը եւ եթե կային մարդիկ, օրինակ դատավորներ կային, քահանաներ կային, որոնք ինչ որ հարցերում գործեր էին կատարում, առաջնորդություն էին անում, ղեկավարություն էին անում, ապա ամբողջ Աստծո առաջնորդությամբ։ Եթե անգամ պատերազմ էր լինում, ովքեր կարդացել են այդ ժամանակների մասին, երբ որ պատերազմ էր լինում, ինչ էր կատարում, նրանք հարցնում էին Տիրոջը, որպես իրենց թագավորի, որպես իրենց պետության ղեկավարի գլխի, ինչ անենք, ում ընտրենք, ով առաջնորդի։ Հիշում ենք, Իսրայելը ուներ 12 ցեղեր։ Եվ Աստված խոսում էր, ասում էր, օրինակ, այսինչ մարդը թող առաջնորդի այս պատերազմի մեջ։ Եվ նրանք լավ էին գիտակցում ու հասկանում, որ իրոք Աստված իրաց թագավորն է եւ իրանք ամեն ինչում պիտի հարցնեն ու ղեկավարվեն նրանով։ Բայց հետաքրքիր է, եկավ մի պահ, որ նրանք իրենց համար թագավոր ուզեցին։ Իհարկե ինչի հետ է դա կապվում, նախ ասենք դատավորած թղթում մի այսպիսի ավելի ճիշտ կներեք, այո, դատավորած 21-րդ խոսքում այսպիսի խոսք ասում, որ ամեն մարդ իր աչքի հաճելի եղածն էր անում, որովհետև Իսրայելի մեջ մարդ թագավոր չկար, այսպես կարելի ասել։ Այսինքն մարդու մի տկարություն, որ եթե նրանք օրինակի համար շոշափելի ձևով, նյութականացված ձևով Աստծուն չեն տեսնում եւ
տենց որպես ինչպես ուրիշներ ունեին մարդ թագավոր, իրանք շատ հարցերում, այսպես ասած, կարելի ասել, իրանք անազգամություն էին տալիս։ Վարվում էին, ասում եմ, ամեն մարդ վարում էր ինչպես ուզում էր։ Այսինքն խառնաշփոթ կար, անկարգություններ կար եւ այլը։ Սա մարդու տկարությունն է իրականության մեջ։ Այսօր է շատ ժամանակ անգամ որ նայում ենք, անգամ հոգեվոր հավատացյալ մարդը, քանի որ ասենց ասած Աստծուն չի տեսնում, Աստծուց ավելի հարցեր կա, ավելի քիչ է ակնածում, ամաչում, քան թե օրինակի համար իր տեսնող առաջնորդից։ Շատս լսեմ եկել ասում են հանկարծ օրինակի համար այսինչ եղբայրը չիմանա, ինչ որ մի բան են արել կամ այն ինչը չիմանա, այսինքն ոնց որ նայում ես փոխանակ Աստծուց նախ վախենան եւ հասկանան որ Աստված է տեսնում, ավելի շատ իրանք ակնածում են տեսանելի, շոշափելի անձից, որի հետ շփվում են եւ իրանց վախը ավելի նրանցից է։ Բայց սա այսպես պիտի չլինի, բայց սա մարդու տկարություն է, հարցտ է։ Եվ այդպիսի իրավիճակ կար, շատ ուն դասեք, Աստված, Սուրբ Աստված, հզոր Աստվածը, մեծ Աստվածը նրանց առաջնորդում էր, զանազան հրաշքներ, նշաններ էր անում, պատերազմների մեջ հաղթություն էր տալիս, գործեր էր կատարվում, բայց միևնույն է, տեսնում ենք նրանք ասենց ասած իրանց այդ տկարության պատճառով պահանջ դրեցին, որպեսզի իրանց թագավոր լինի։ Եվ կուզեմ կարդամ առաջի թագավորաց 8-րդ գլխից 1-ից 9 խոսքեր ասում է, երբ որ Սամվելը ծերացավ եւ իր որդիներին Իսրայելի վրա դատավոր դրավ, եւ նրա անդրանիկ որդի անունը Հովել, երկրորդի անունը Աբիայր եւ Բերսաբեումը դատավորություն էին անում։ Եվ նրա որդիք չգնացին նրա ճանապարհի մեջ, այլ շահասիրության ետևից ընկան եւ կաշառք էին առնում։ Եվ Իսրայելի բոլոր ծերերը ժողովեցան եւ գնացին Ռամա Սամվելի մոտ եւ նրան ասացին. «Ահա դու ծերացել ես եւ քո որդիքը չեն գնում քո ճանապարհի մեջ։ Արդ մեզ վրա թագավոր դիր, որ մեզ դատե ինչպես որ ամեն ազգերը»։ Եվ այս բանը Սամվելի աչքին վատ երևցավ, որ ասեցին թե մեզ թագավոր տուր, որ մեզ դատե։ Ես Սամվելը աղոթք արավ Տիրոջը։ Եվ Տերը Սամվելին ասեց. «Լսի ժողովրդի խոսքին, եւ այս ամենը, որ քեզ ասեցին, որտեւ նրանք ոչ թե քեզ են մերժում, այլ ինձ են մերժում, որ նրանց վրա չթագավորեմ, բոլոր այն գործերի պես, որ նրանք արին նրանց Եգիպտոսից հանած օրից մինչև այսօրը, որ ինձ թող տալով ուրիշ աստվածների ծառայություն արեցին, այնպես էլ քեզ են անում։ Եվ հիմա դու նրանց խոսքին լսիր, բայց նրանց հայտնի վկայես ու նրանց իմացնես այն թագավորի իրավունքը, որ նրանց վրա պիտի իշխի»։ Շատին դասեք, Տեր ասես Սամվել, դա քեզ չեն մերժում, դա ինձ են մերժում որպես թագավոր։ Այսինքն այո, Աստված նրանց թագավորն էր։ Եվ Աստծո մարդիկ կային, որոնք Աստծո կամք էին կատարում Աստծուց առաջնորդված։ Եվ թագավոր ուզելը հենց Աստծուն մերժել համարվեց, Աստծո թագավորելը մերժել համարը ներկայացվեց։ Հետագայում, երբ որ առաջի թագավորն էլ հենց դրվում էր Սավուղին, նորից նույնը Սամվելը կրկնեց, որ ասեց դուք Աստծո թագավոր, Աստված որպես որ քո ձեր վրա թագավոր է, որ դուք երանելի ձեզ պիտի տեսնեիք այս հարցում, դուք մերժեցիք մարդ եք ուզում, որ ձեր վրա թագավորի։ Եվ ինչ է կատարվում հետագայում, տեսնում ենք թագավոր դրվեց եւ Իսրայելի մեջ սկսեց թագավորությունների ժամանակահատվածը, թագավորելու ժամանակահատվածը։ Հետագայում տեսնում ենք հետաքրքիր է ինչ կատարվեց, Աստված Դավթին մի խոստում տվեց։ Եվ այդ խոստումը հավիտենական թագավորության մասին էր։ Հավիտենական թագավորի հետ կապված էր։ Ոչ միայն Աստված խոստացավ, այլ նաև երդվեց։ Ավելի ոնց որ ասած մի հաստատուն բանով, որ դա պիտի լինի անկախ ամեն ինչից։ Եվ ես կուզեմ կարդամ ձեզ այդ հատվածը, որ փաստորեն Աստված մարդու համար ավելի մեծ ծրագիր ուներ, ավելի ընդարձակ ծրագիր ուներ նրա թագավորելու հետ կապված։ Եթե ստեղծագործությունով իշխանությունը որոշված էր երկրի վրա, երկրի սահմանների մեջ, տեսնում ենք հետագայում այս խոստումով, այս երդումով Աստված խոսեց հավիտենական եւ համատիեզերական թագավորության մասին, մարդու թագավորելու մասին։ Այսչափ Աստված որոշեց բարձրացնել մարդուն եւ տեղ տալ։ Կարելի ասել իր հետ միասին, որ թագավորություն անի։ Հիմա կարդանք դրա մասին Երկրորդ Թագավորաց 7-րդ գլուխ 11-ից 16-րդ խոսքերը կարդամ։ Այսպես է ասում.
Ուրեմն Աստված Նաթան մարգարեին ուղարկեց եւ Դավթին այսպիսի խոսքեր ասեց, ասում է, ինչպես որ եղավ իմ ժողովրդի Իսրայելի դատավորների դրած օրից ի վեր, ես քեզ պիտի հանգստացնեմ քո ամեն թշնամիներից եւ Տերը քեզ իմացնում է, որ Տերն է քեզ համար տուն շինելու։ Ուրեմն Դավիթը, կներեք, ասեմ ինչի համար այսպես ասում, Դավիթը մտածում էր Աստծո համար տուն շինեմ, որովհետեւ այսպես ասեմ, հիշում եք, խորան կար, որտեղ կատարվում էր այդ ամեն պահանջված Աստծո զոհաբերությունները, երկրպագությունը, պաշտամունքը, տոները եւ այլը, եւ այդ խորանը վրանի նման էր։ Մի հիմնական տուն չէր։ Դավիթ ասում է, ես լավ տան մեջ եմ ապրում, բայց Աստծո ներկայությունը ոնց որ այդ խորանը, այդ Աստված այդ վրանների մեջ է ապրում։ Ես մտածում էր Աստծո համար տուն շիներ, հիմնական մի տաճար, քարեղեն տաճար։ Բայց Աստծոս պատասխանը սա եղավ, ոնց որ եթե դու մտածում ես դրա մասին, ապա Տերը քեզ համար տուն է շինելու։ Ասում է, երբ որ օրերը լրանան եւ դու քո հայրերի հետ ննջես, քեզանից հետո քո երանքից դուրս եկող զավակիդ պիտի բարձրացնեմ, նրա թագավորությունը հաստատեմ։ Նա իմ անունի համար է տուն շինելու եւ ես նրա թագավորության աթոռը կհաստատեմ հավիտյան։ Եվ նրան հայր կլինեմ եւ նա ինձ որդի կլինի եւ եթե նա անիրավություն անի, ես նրան կպատժեմ մարդկանց գավազանով եւ մարդկանց որդների հարվածներով։ Բայց իմ ողորմությունը նրանից չի հեռանա, ինչպես որ Սավուղից հեռացրի, որին քշեցի քո առաջիցը։ Եվ քո տունը եւ քո թագավորությունը քո առաջին հավիտյան ապահով է, եւ քո աթոռը հաստատ պիտի մնա հավիտյան։ Եվ Նաթանը այս բոլոր խոսքերը խոսեց եւ այլը։ Ուրեմն տեսնում ենք, այստեղ խոսում է եւ Դավթից հետո նրա որդի բանի մասին, Սողոմոնի մասին էլ, որտեղ ասում է, եթե նա չնազանդվի, ապա ես մարդկանց գավազանով նրան ոնց որ ուղղության կբերեմ, կպատժեմ, բայց նաև խոսում է հավիտենական թագավորության մասին, որտեղ գիտենք Սողոմոնի թագավորությունը հավիտենական չէր։ Սողոմոնն էլ որոշակի ժամանակահատված թագավոր էր, նրանից հետո, ասած ասած, թագավորը փոխվեց։ Այստեղ խոստում կա եւ հետագայում նաեւ ուրիշ տարբեր տեղերում սա հաստատում է երթվում, որ Աստված որոշել է Դավթի սերունդից հավիտենական թագավոր բարձրացնի։ Եվ նրա սկսած արդեն թագավորությունը, որ նա պիտի թագավորի, ել վերջ չի լինելու, ել նրանից հետո եկող թագավոր չի լինելու, որ փոխանցվի թագավորությունը մեկ ուրիշին, չի ընդհատվելու այդ թագավորությունը։ Եվ հավիտենական թագավորություն։ Եվ հետաքրքիր է, որ հետագայում ինչ ենք տեսնում, որ Աստված իր խոստումը հենց սա իրականացրեց Քրիստոսով։ Հիշենք Ղուկաս ավետարանից առաջի գլուխ 31-33 խոսքերը, կարճ ես հիշեցնեմ, խոսքը այսպիսին էր, որ երբ որ Մարիամին ավետիք տրվեց, այսպիսի ավետիքի մեջ սա էլ կար, որ ծնվածին, այս ծնվածը Հիսուս Քրիստոսը որ պիտի լինի, նրան պիտի տրվի իր հոր Դավթի աթոռը, եւ նա թագավորելու է, նստելու է այդ աթոռի վրա, եւ նրա թագավորությունը հավիտյանա լինելու։ Այսպես է խոստումը։ Եվ հետագայում էլ մենք տեսնում ենք հենց առաքյալներն են, որ խոսում են Քրիստոսի մասին, խոսում են, որ Աստված երթումով Դավթին խոստացավ, որ իր երանքից պիտի հավիտենական թագավորը ծնվի։ Ուրեմն տեսնում ենք Քրիստոսը որոշված Աստծո համար որպես հավիտենական թագավոր։ Եվ հետաքրքիր է, որ հենց սրա վրա է ես ուզում կարճ կանգ առնել, որ Քրիստոսը եւ մեր կողմից է եւ Աստծո կողմից։ Նա որպես Աստված Աստծո թագավորության թագավոր է եւ այդ թագավորությունը, որ պիտի արդեն որ նայում ես թե իր ժամանակահատվածով, թե տարածությամբ նա լինելու է հավիտենական, նա լինելու է համատիեզերական, ամբողջ ցենց ասած ամեն ինչի վրա, ամեն ստեղծագործության վրա։ Այսինքն լավ իմանանք, միայն մարդիկ չեն, որ այդ ստեղծագործության մեջ կան, Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ կան սերովբեներ, քերովբեներ, հրեշտակներ, կան պետություններ, իշխանություններ, տերություններ, երկնավոր, երկնքում լինող, եւ այդ ամեն ինչի վրա Քրիստոսը պիտի թագավորի, եւ նրա թագավորությանը վերջ չի լինելու։ Ընդ որում շատ նորից եմ ասում, ուշադրություն դարձրեք, ով է Քրիստոսը եւ սրանով մարդու պատիվն ու բարձրությունը, եւ սրանով Աստծո իմաստուն լուծումը։ Ասենք հետաքրքիր է, օրինակ
այս ժամանակների մեջ հենց թեկուզ հիմա նայենք մարդը ինչ խնդիր ունի։ Պատկանելության հարցը մարդու մոտ էական կարևոր դեր է կատարում։ Օրինակ, եթե մի ազգ որ կա, եթե մի հատ օտար ազգի մեկը օրինակի համար սկսում է իրանց վրա թագավորել, թեկուզ իրանց միջից դուրս եկած, բայց խորթություն կա ոնց որ։ Մարդիկ կարծես թե իրանցը չեն տեսնում, իրանց ազգից, չէ, իրանցից, այսպես է։ Անկամ շատ հաճախ էդի եկեղեցիների մեջ է արտահայտվում, որ շատ սխալ է իհարկե, եթե ասենք միտեղ մի օտար ազգի մեկն է ղեկավարում առաջնորդում, տենում ես ոմանք այս պատճառով տկարանում են, ոնց որ կարծես թե իրանցը թող լիներ, խի պիտի օտար ազգից այսպես, բայց Աստծո ժողովրդի մեջ օտարություն չկա, որտեվ ազգը չի որոշում, այլ ասենք ասեմ մենք գիտենք Քրիստոսի ընդունելությունով որպես նոր ժողովուրդ Աստծո ժողովուրդ լինելն է կարևոր։ Այստեղ արդեն բան չկա։ Համենայն դեպս հետաքրքիր է Աստծո գործը։ Աստված այնպես անում, որ մարդը հավիտյան այդ թագավորության մեջ լինելով տեսնի իր թագավորությունը դա։ Մարդու թագավորությունը, որտեղ մենք գիտենք Քրիստոսը եղավ մեզ նման մեկը, մեզանից մեկը, ինչպես Սուրբ Գիրքն ասում, մեր նման մարդ։ Եվ մեր եղբայրներից մեկը, ինչպես Սուրբ Գիրքն ասում, մեզանից մեկը պիտի նստի Աստծո գահին եւ հավիտյանս հավիտենից թագավորի ու թագավորի ամբողջ ստեղծագործության վրա, բոլոր համատիեզերական թագավորություն։ Այսինքն կարելի ասել լուծվում է այդ հարցը, ոչ մեկ չի իրեն խորտ տեսնի ինչ-որ տեղ կամ ասենք դժվարությունն է իր մտքի մեջ թագավորի հետ կապված, իրենցից մեկն է, մեր եղբայրն է, մեր թագավորությունն է։ Այսպես է։ Կամ ինչպես այն օրինակը պատական չբերեցինք, Իսրայելը ասես մեզ թագավոր տուր, բայց իրանք չէին տեսնում, որ Աստված հենց իրենց թագավորն է, այսինքն նորից այդ խնդիրը կար իրենց մեջ, բայց հետաքրքիր է նորից եմ ասում, Աստծո լուծումը, որ տալիս է հենց թագավոր մեզ համար, որը մեզանից է, մեր նման մեկը, փառք Աստծուն, բայց նաև հետաքրքիր է այս բանը, տալիս է մի թագավոր, որ նաև իրենից է, որտեվ Քրիստոսը նաև կատարյալ Աստված է, Աստծո տեսանելի ներկայացուցիչը, պատկերը, որ մարմին ակավ, մարդացավ, բայց եղավ մնաց նորից Աստված։ Եվ դրա համար այդ թագավորությունը նաև կկոչվի ոչ միայն Քրիստոսի թագավորություն, այլ նաև Աստծո թագավորություն։ Եվ կարելի ասել ինչ որտեղ դա նաև մարդու թագավորությունը այն առով, որ մարդն է թագավորում, մեր թագավորությունը։ Սրա համար փառք Աստծուն, իրոք իր հետաքրքիր լուծումների համար, որ Աստված այնպես է արել, որ նախ ուշադրություն դարձրեք, բարձրացրել է մարդուն եւ իր թագավորության գահին է նստեցրել։ Ամեն ինչի վրա, որ Աստված էր թագավորում, ամեն ինչի վրա մարդը պիտի թագավորի։ Եվ սա իրոք մեզ համար մեծ պատիվը ու փառքը։ Եվ հիշենք, որ Քրիստոսին դառնալը, ասենց Քրիստոսի դեպի Քրիստոս կանչը, հենց այդ թագավորության մեջ հաստատվելու կանչն է։ Աստված մեզ կանչում է բարձր տեղ, փառքի, մի մեծ թագավորության մասնակից ելնելու, որի, ասենց ասած, ղեկավարը, գլուխը մեզանից մեկն է, մեր Քրիստոս եղբայրն է, այսպես կարելի ասել։ Եվ սա մեծ պատիվ է մարդու համար եւ մեզ համար, եւ դրա համար իրոք սա գիտակցելով մարդը պիտի արձագանքի Տիրոջ հրավերին, որովհետեւ Աստված նրան տանում է մեծ փառքի, բայց ցավոք սրտի տեսնում եք շատերը չեն ուզում այդ հրավերը ընդունեն, այսինքն նրանք հոժարվում են լինել չարի իշխանության տակ, խավար իշխանության տակ, որը արդեն վայրընկած է, որը արդեն զրկված է իր իշխանությունից, իր ղեկավարելու կարողությունից, ուղղակի ժամանակ է պետք, որ Աստծո որոշած ժամանակում կատարվի նրա դատաստանը եւ նրա զրկված լինելը, որ նա ոչ մի բանի իրավունք չունի իշխելու թագավորելու տեսակետից, վերհանվի, բացահայտվի։ Նրա տեղը պիտի լինի կրակով եւ ծծմբով վառված լիճը, որտեղ հավիտյանս հավիտենից պիտի տանջվի։ Ում հետ ենք ուզում լինենք, կամ որ թագավորության մեջ մասնակից լինենք։ Աստծո փառավոր Քրիստոսի թագավորության, որ նաև մարդու, ասենց ասած, թագավորությունը, որ մարդն է գլուխը, այսպես ասեմ, թե չարի, որը ասենց ասած մի փոքր ժամանակ հետո բացահայտվել է, որ ոչինչ չունի, դատար կա նրա իշխանությունը, փուչ բաների թագավորանա։
Դրա համար Տերը օրհնի մեզ, գնահատենք Աստծո մեծարանքը, որ մարդուն է, մարդու հանդեպ է, եւ ընդունենք Քրիստոսի հրավերը լինելու այդ թագավորի թագավորության մեջ։ Ուզեմ որպեսզի աղոթք անենք։